Մակրոնը եկավ Հայաստան, տնտեսական ինչ ծրագրերի վերաբերյալ փաստաթղթեր ստորագրվեցին, ինձ այնքան հետաքրքիր է։ Լավ, մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ ամեն ինչը խո այդ կապիկությունը չէ։ Գալ, մարդկանց հետ սելֆի լինել, հայկական տոլմա խորոված ղժռել, ասել, որ Հայաստանը շատ լավն է, շատ սիրուն է։ Մենք իր առանց Մերկելի, առանց Մակրոնի, առանց Մելոնի, առանց Ստարմերի, առանց այդ բանի հակահայ բանի Զելենսկու էլ մենք դա բոլորս շատ լավ գիտենք, որ մեր խորովածն էլ է լավը, մեր տոլմել էլ է համով, Գյումրվա քյալել էլ է շատ հետաքրքիր համ ունեցող դելիկատես։ Այդ մենք մեր երկրի սիրունության մասին էլ մենք շատ լավ պատկերացում ունենք։ Հարց՝ տնտեսապես ինչ է կա, ինչ ծրագրեր եք բերում դուք Հայաստան։ Դուք գիտեք չէ, որ Իտալիայի վարչապետը եկավ Հայաստան, մասնակցել է Եվրոշաբաշին Երևանում, Երևանից թռավ Բաքու, մի քանի միլիարդ դոլարի պայմանագիր ստորագրեց Ադրբեջանի հետ, գնաց Հռոմ։ Հայաստանում ոչ մի բան։ Ֆրանսիայի նախագահն եկե, բա գոնե մի 100 միլիոն դոլարի տնտեսական պայմանագիր չստորագրեց։